Արաբ-Իսրայելական հակամարտության աշխարհագրությունը փաստացի տեղափոխվել է Լիբանան։ Արաբական երկիրը ռազմական գործողությունների էպիկենտրոնում է։ Պատերազմի նոր փուլի մասին հայտնելուն զուգահեռ Իսրայելի ավիացիան սկսել է օթային հարվածների տարափը հյուսիսային հարևանի տարածքում։ Ինտենսիվ գրոհներ են մասնավորապես Լիբանանի հարավային շրջաներում տեղակայված Հզբոլլահի թիրախների ուղությամբ, թեպետ հարվածի տակ են նաև երկրի արևելյան և հյուսիսարևելյան բնակավայրերը։ Զոհերի թիվը գերազանցում է 500-ը, այդ թվում են տասնյակ երեխաներ։ Սա ամենամահաբեր ողբերգությունն է 1975-ից 90-ականների քաղաքացիական պատերազմի ավարտից հետո, պնդում են լիբանացի քաղաքական գործիչները։ Իսրայելական գրողների հիմնական նպատակն է սադրել թիրախավորված բնակավայրերից քաղաքացիական բնակչության տարհանումը։ Ակնհայտ է, որ Իսրայելի իշխանությունն իրավիճակն առավել սրելու նպատակ ունի։ Մենք պատերազմի նոր փուլում ենք։ Սկզբում նպատակաուղված գրողներ էին, այժմ արդեն համատարած։ Բնակչության ճնշող մեծամասնությունը պատերազմ չի ուզում։ Էսկալացիայի որոշումը կայացվել է սահմանից այն կողմ։ Իսրայելը վճռական է և փոխում է ուժերի հավասարակշռությունը Հզբոլլահի հետ, հայտարարել է հրեական պետության վարչապետը։ Կրկնում եմ նրանց համար, ովքեր դեռևս չեն հասկացել, ցանկանում եմ հստակեցնել Իսրայելի քաղաքականությունը։ Մենք չենք սպասում վտանգին, մենք այն կանխում ենք ցանկացած վայրում և ցանկացած պահի։ Իսրայելը վերացնում է ահաբեկիչներին, նրանց ղեկավարներին, ոչնչացնում ենք նրանց զենքերը։ Իսրայելի պաշտպանության բանակը հայտնել է, որ Լիբանանի սահմանամերձ գյուղերի բնակիչներին զգուշացրել էին, որ հեռանան տներից։ Հզբոլլահն օգտագործում է դրանք զենք պահելու համար։ Ցախալի պնդմամբ օդուժը թիրախավորում է այն տները, որտեղ շարժումը հրթիռներ, անոթաչուներ է թաքցնում։ Իսրայելական հետախուզության տվյալների համաձայն լայնամասշտաբ գրոհներ ենք իրականացրել Լիբանանում Հզբոլլահի ահաբեկչական թիրախների ուղղությամբ, որոնք ուղիղ սպառնալիք են։ Ոչնչացվել են հեռահարության թևավոր հրթիռներ, 1000 կիլոգրամանոց մարտակղխիկներ կրող հրթիռներ և այլ զինատեսակներ, որոնք կարող էին հասնել Իսրայելի խորքը։ Չնայած զգուշացմանը, Հզբոլլահը մարդկանց թույլ չի տալիս հեռանալ բնակավայրերից, նրանց օգտագործելով որպես կենդանի վահան։ Իսրայելական հրթիռների տարափը քաոս ու խուճապ է առաջացրել Լիբանանում։ Արաբական երկրի հարավային շրջանների հազարավոր բնակիչներ բռնել են գաղթի ճամփան, տեղափոխվելով դեպի երկրի կենտրոն և հյուսիս։ Մենք հենց սկզբից էլ ասել ենք, որ չենք ցանկանում պատերազմ։ Հզբոլլահի առաջնորդ Նասրալլահն էլ ասել է, որ չեն ցանկանում թիրախավորել խաղաղ բնակչությանը, հարվածներ են հասցնում միայն ռազմական հենակետերը, բայց Իսրայելը հատել է բոլոր կարմիր գծերը, նրանք հանցագործներ են։ Լիբանանի փողոցներում ու մայրուղիներում խցանումները տասնյակ կիլոմետրերի են հասնում։ Երբ հրթիռակոծությունները սկսվեցին, մենք նստեցինք մեքենան ու հասանք այստեղ։ Երթվում եմ, չգիտեմ, թե ինչ է լինելու հետո։ Մենք վերադառնալու ենք Աստծո կամքով, Նեթանյահուին ասեք, որ հետ ենք գալու։ Հարյուրավոր լիբանանցիներ հեղեղել են մայրաքաղաքը, Բեյրութի դպրոցները վերածվել են փախստականների ժամանակավոր ապաստարանների, բոլոր մանկապարտեզները, դպրոցները, համալսարանները կփակվեն։ Հանցագործներ, նրանք ռմբակոծել են տունս, իսրայելցիները բռնի տեղահան են արել մեզ մեր տներից, հիմա նստած ենք փողոցում, իսկ մեր տներն ավերված են։ Իսրայելական հրթիռները չեն խնայել նույնիսկ ուղիղ եթերում աշխատող լիբանանցի լրագրողին։ Հրեական պետությունը պատերազմական հանցագործություններ է իրականացնում ոչ միայն Գազայի ու Լիբանանի, այլև իր սեփական ժողովրդի դեմ։ Իսրայելցի իրավապահները դաժան ծեծի են ենթարկում ռազմական գործողությունները խիստ դատապարտող ուղղափառ հրեաներին։ Մարի Կոստանյան, Էպիկենտրոն։